դեկտեմբեր ամսին։ Սիրելի կշեռքներ, ձեր ֆինանսական ոլորտում հաջողություն է ցույց տալիս, սեփական գործունեությամբ զբաղվելու հնարավորություն, պաշտոնի բարձրացում, աշխատավարձի բարձրացում, եթե պետական ֆինանսական դռների հետ խնդիրներ կար, այդ խնդիրներից դուք դուրս եք գալիս հաղթանակով, եթե իրավական խնդիրներ կար, այդ իրավական խնդիրներից դուրս եք գալիս հաղթանակով։ Գիտեք ինչ, սիրելի կշեռքներ, 2025 թվականի դեկտեմբեր ամիսը ձեր ֆինանսական ոլորտում յուրահատուկ բեղմնավոր ամիս է լինելու։ Հնարավոր է լինի ամուսնություն գործընկերների մեջ։ Եթե դուք միատեղ, համատեղ աշխատում եք, համատեղ գործունեությամբ եք զբաղվում, հնարավոր է ամուսնություն լինի գործընկերների հետ, հնարավոր է ամուսնություն լինի նաև գործատուների երեխաների հետ, որովհետև այստեղ ցույց է տալիս և բիզնեսն է միանում, և անձնական ոլորտն է միանում։ Նաև, սիրելի կշեռքներ, հնարավոր է սեփական գործունեությունը հիմնելու, ծաղկեցնելու, զարգացնելու հնարավորություն լինի։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի կշեռքների Մեր սիրելի կշեռքների առողջական ոլորտում 2025 թվականի դեկտեմբեր ամսին։ Սիրելի կշեռքներ, լավացում, ապաքինում, առողջացում։ Եթե նույնիսկ ցույց է տալիս, որ դուք դիմում եք բուժհիմնարկությանը, ոչ թե դիմում եք ինչ-որ խնդիրներից ձերբազատվելու, հնարավոր է թեթևակի վիրահատություններ, թեթևակի միջամտություններ, ձեր իմիջը, ոնց որ պլաստիկ թեթևակի վիրահատություններ, մերսումներ, ձեր առողջական ֆոնը ավելի լավացնելու։ Ցույց է տալիս, որ դեկտեմբեր ամիսը ձեզ համար առողջ ապրելակերպի ժամանակ է հետ լինելու, լավացման ժամանակ է լինելու, առողջացման ժամանակ է լինելու։ Եթե նույնիսկ դուք հիվանդություններ ունեք, եթե դուք նույնիսկ դուք խնդիրներ ունեք, սիրելի կշեռքներ, ցույց է տալիս, որ 2025 թվականի դեկտեմբեր ամիսը այնպիսի ժամանակահատված է լինելու, որ դուք այդ խնդիրներից, այդ պրոբլեմներից ձերբազատվելու եք։ Կկատարվի արդյոք ձեր երազանքը, սիրելի կշեռքներ, 2025 թվականի դեկտեմբեր ամսին։ Այո, ձեր երազանքները կկատարվեն և ֆինանսական ոլորտում, և անձնական ոլորտում։ Այստեղ ցույց է տալիս, որ 100% հնարավոր է գործընկերների ամուսնություն, գործատուների երեխաների ամուսնություն։